Ողջույն հարգելի բասկետբոլասերներ, Հայաստանի բասկետբոլի Ալիգան Վիսպորտի եւ Վիվարո ընկերության հետ համատեղ շարունակում է ձեր ուշադրությանը ներկայացնել Հայաստանի բասկետբոլի Ալիգայի կանոնավոր առաջնությունը, որտեղ որի վերջին խաղում Ֆիման հյուրընկալվել է Արթիկին եւ բացում է խաղի հաշիվը։ Ներկայացնենք թիմերի մեկնարկային կազմերը։ Արթիկի կազմում խաղաղար հրապարակ են դուրս եկել Արման Հակոբյանը համար 26, Սերգեյ Վիննիկ համար 54, Վլադիսլավ Գուսակ 12, Ռիհատ Ասադ 8 և Կևին Բեյկեր համար 1։ Ֆիմայի կազմում խաղաղար հրապարակում են Գորգի Ագունցը համար 10, Ռուդոլֆ Հարությունյան համար 7, Անդրեյ Կոնստանտինովը համար 15, Նիկիտա Օսիթ համար 44 և Բրենդեն Փաջետը համար 4։ Հանդիպումը շատ ակտիվ է մեկնարկել և թիմերը արդեն մի քանի միավորներով հասցրեցին փոխանակվել։ Գրոում է Ֆիման, Բրենդեն Փաջետն է գնդակով, Յագունցը հրապարակում է գնդակը, բայց անհաջող էր փոխանցումը։ Կևին Բեյկերը սկսում է իր թիմի գրոհը, Վիննիկ, Հակոբյան, Վիննիկը նորից ստանում է գնդակը, 3 միավորանոց, անհաջող էր, բայց այո, Ֆիման տիրում է գնդակին, Յագունցը ներխուժում է տուգանային հրապարակ, փոխանցում, խախտում, մրցավարը խախտում նշանակեց Ռուդոլֆ Հարությունյանի հետ պայքարում։ Կոնստանտինով, Կոնստանտինովը ներխուժում էր հրապարակ, բայց նորից անհաջող ստացվեց, Արթիկը արագ հակագրոյի է նետվում, Բեյքեր, երկու միավոր, հիանալի երկու միավոր վաստակեց Կևին Բեյքերը, 4-4, Արթիկի երկրպագունները սկսում են իրենց հարահայտ աջակցությունը իրենց թիմին, և դա կարծես արդեն իր օգուտը տալիս է, Բեյքեր, Փաջետը խլում է գնդակը, և նրան հաջողվում է պահել իր թիմի մոտ։ Կոնստանտինը, Փաջետը նորից ստանում է գնդակը, և Օսիտը ավելացնում է և 2 պլյուս տուգանք։ Հիշենք, որ Օսիտի առաջին խաղն է իր նախկին թիմի նկատմամբ, թիմի դեմ խաղում, ինչպես հայտնի Օսիտը ֆիմա է տեղափոխվել հենց Արթիկից։ Բեյկեր, այս անգամ չստացվեց Բեյկերի ներխուժումը, և Կոնստանտինովը նետվում է իր հերթական գրոհի, Փաջետ, 3 միավորանոց, դեռևս այս խաղում չենք տեսնում 3 միավորանոցներ, հաջող իրացված 3 միավորանոցներ, Ասադ, նորից չի ստացվում 3 միավորանոցը, և Օսիտը տիրում է ռիբաունդի, Յագունց, Օսիտ, 3 միավորանոց, և այո, առաջին 3 միավորանոցը Նիկիտա Օսիտը իր նախկին թիմի դեմ խաղում։ Արման Հակոբյանը ստանում է գնդակը և չի ստացվում Հակոբյանի նետումը, գնդակը անցնում է Ֆիմային, Յագունցը հեռար փոխանցում է կատարում, բայց Արման Հակոբյանը հասցնում է խլել, Գուսակ,
Նետվում է գրոհի գուսյակը, Վինիկ 3 եւ հաջող էր Վինիկի նետումը 7-9 Խաղը շատ հավասար պայքարով է սկսվել Փաջետ Կոնստանտինը 3 Ստացվեց Կոնստանտինովի 3-ը Բեկերը նորից շատ արագ նետվում է գրոհի Խաբս է տալիս 3 Ափսոս, շատ ափսոս։ Գագունց։ Փոխանցում Փաջետ, այո։ Փաջետը իր ոճի մեջ է։ Վլադիսլավ Գուսյակը նորից կրճատում է հաշվի տարբերությունը 9-11, Արթիկը դեռ պարտվում է։ Օսիտ երկու միավորանոց հաջող էր։ Օսիտը շատ լավ է սկսել հանդիպումը, հասկանալի է նրա դրամատրվածությունը։ Բոլորովին տարբերվում է ֆիմայի մյուս խաղացողներից։ Սադ եւ խախտում։ Երկու նետում Արթիկը տուգանային երկու նետման հնարավորություն է վաստակում։ Հաջող էին ասադիկ տուգանային նետումները 11-13 առաջին քառորդը շարունակվում է Գյագոնց Գյագոնցը փնտրում է թիմակիցներին Անհաջող էր Գյագոնցի փոխանցումը եւ գնդակը անցնում է Արթիկին Չհասկացան իրար ֆիմայի բասկետբոլիստները եւ գնդակը նվիրեցին Արթիկ Մանհոլդինգին Արման Հակոբյան լավ փոխանցում է կատարում Վինիկին Հակոբյանը Ասադ 3 միավորանոց գոտում ստանում է գնդակը բայց նրան հետումը չի ստացվում Փաջետը տիրում է ռիբաունդի եւ նորից սկալ փոխանցում կատարում Ասադ եւս 1-3 միավորանոց այս անգամ հաջող է Արթիկը առաջին անգամ հաշվի մեջ առաջ անցավ այս խաղի ժամանակ 14-13 Բաջետ Խախտում Ցավարը 2 տուգանային նետում է նշանակում ֆիմայի օգտին Ասադը որ փոլն է Ոչ Ֆիմա խաղը վերսկսում է Եզրային գծից Գյագունց Խաբս է տալիս Գյագունցը Յանալի փոխանցում եւ Կոնստանտինովը գողակի տակից անհաջող է խաղում Անդրեյ Կոնստանտինովը 100% սպայր բայց Կոնստանտինովը չկարողացավ օգտվել Արթիկը պատասխանեց երկու միավորով 16-13 Նորից Գյագունց Ներխուժում է տուգանային հրապարակ, փոխանցում Կոնստանտինով այս անգամ 3, նորից չի ստացվում Կոնստանտինովի նետումը եւ հիմա խախտում է կաուները Վիննիկի դեմ խաղում։ Բեկեր լսում է մարզիչի ցուցումները եւ Սկսում իր թիմի գրոհը Ասադ, Գուսյակը ստանում է գնդակը։ Գուսյակ երկու վարում Գուսյակին խաղում նկատեցին մրցավարները, գնդակը ֆիմայինն է։ Բաջետ Նորից Կոնստանտինովն է գնդակով։
Եվ այս անգամ հաջող էր Կոնստանտինովի նետումը։ 16-15 խաղը շարունակում է հավասար պայքարի մեջ։ 2.5 րոպե առաջին քառորդի ավարտին և Արթիկ Մանհոլդինգը առաջին փոփոխությունն է պատրաստում։ Ասադա հերթական 3 միավորն է վաստակում իր թիմի համար, 19-15։ Գյագունց, Կոնստանտինով, 3 միավորանոց, նորից անհաջող էր Կոնստանտինովի նետումը։ Փոփոխություններ թիմերի կազմերում, մի անգամից երկու թիմերում էլ Արման Հակոբյանը իր տեղը զիջեց Ստիվեն Ոտկինսին Արթիկի կազմում, իսկ Ֆիմայի կազմում Ստամ Կալպակասը փոխարինել է Անդրեյ Կոնստանտինովին, որի խաղը դեռևս չի ստացվում։ Օսիտը շարունակում է մնալ գնդակով։ Բաջետ, 2 միավորանոց, հաջող էր։ Տարբերություն Կոնստանտինովի, Օսիտը հիանալի առաջին քառորդ է անցկացնում և դեռևս խաղի ամենաարդյունավետ բասկետբոլիստն է։ Իսկ Օսիտին Ասադեն հերթական 3 միավորով է պատասխանում։ Բեկեր, Բեկերը շատ արագ նետվում է գրոհի, Բեկեր, 2+2 Գրենդեն Պաջետը Բեկերը խաղում փախտեց կանոնները։ Արթիկի երկրպագունները ակտիվանում են և աջակցում իրենց թիմի խաղացողին, Բեկեր։ Հաջող է իրացնում Բեկերը Տուգանայի նետումը և առաջին քառորդի մնացել է 1 րոպե և Արթիկը արդեն 8 միավորի առավելություն է ստացել։ Գյագունց, հաղթում Գյագունցի դեմ պայքարում։ Արթիկ Մանհոլդինգի թիմային 5-րդ խախտումներ և Գյագունցը 2+2 նետման իրավունք է վաստակում։ Հաջող է իրացնում առաջին նետումը։ Բեկեր, շատ արագաշարժ է Քևին Բեկերը և Ֆիմայի խաղացողներին դեռևս չի հաջողվում կանգնեցնել նրան, 27-19։ Գյագունցի հերթական անհաջող փոխանցումներ և հիմա էլ խախտում է կանոնները Գյագունցը Ասադի դեմ խաղում։ Վարկյան առաջին քառորդի ավարտին նորից գրոմ է Արտին Մանհոլդինգը։ Գուսյակ, Վիննիկ, խաբս է տալիս Վիննիկը ետ փոխանցում, 2 միավորանոցը անհաջող էր և Օսիտը տիրում է հերթական ռիբաունդի, 7 վարկյան քառորդի ավարտին, Հաջետ, հիանալի է, Հաջետ հիանալի 2 միավոր է վաստակում և հասցնում կրճատել միավորների տարբերությունը 6-ի։ Ավարտված է առաջին քառորդը, 27-21, դաշտի տերը 6 միավորի առավելություն ունեն Ֆիմայի նկատմամբ։ Օգտվելով դաթարից նշեմ, որ
Այս հանդիպում իսկ ախվաշ է թիմերի դիրքը մրցաշարային աղյուսակում, Արթիկը զբաղեցնում է 4-րդ հորիզոնականը, Ֆիման 5-րդը եւ անկախաղի արդյունքից նրանք մնում են նույն հորիզոնականներում, սակայն այն շատ մեծ կարևորություն ունի, քանի որ պլեյ-օֆում այս երկու թիմերը հանդիպել 100-րդ եզրափակիչ փուլում հանդիպելու են իրար եւ 3-րդ կարոնավոր առաջության 3-րդ եւ 4-րդ շրջանում թիմերի միջև հանդիպումները հաշվի են առնում նաև պլեյ-օֆում, իսկ պլեյ-օֆի հաջորդ ուղեգիր նվաճելու համար անհրաժեշտ է 3 հաղթանակ, իսկ կարևոր առաջության 3-րդ շրջանում թիման 1 հաղթանակ ունի արդեն Արթիկի նկատմամբ, այսինքն հիմա ընդհանուր հաշվում 1-0 օգուտ թիմայի է եւ Արթիկին անհրաժեշտ է այս հաղթանակը, որպեսզի պլեյ-օֆի ժամանակ շատ մեծ առավելություն չտա իր հակառակորդին։ Վերսկսվում է երկրորդ։ Երբ վերսկսվում է հանդիպումը, Բաջետ Կոնստանտինովը նորից խաղը հարաբերակում է Հարությունյան, լավ փոխանցում է Կոնստանտինովին, Օսիտ նորից հաջող էր, Օսիտին հետումները այսօր շատ հաջող են ստացվում, 13-րդ միավորը վաստակեց Նիկիտա Օսիտը եւ հավասարվեց Ռիատ Ասադին, նրանք երկուսով դեռևս խաղի ամենաարդյունավետ բասկետբոլիստներն են։ Նորից Ասադն է գնդակով, Բեկեր 3 միավորանոց, խորքից փորձեց Բեկերը, բայց անհաջող էր Կոնստանտինով։ Անհաջող էր Կոնստանտինովի փոխանցումը, դեռևս չի ստացվում Անդրե Կոնստանտինովի խաղը։ Կոնստանտինովը վերջերս ապակինվել ծանր վնասվածքից եւ երկար ժամանակ բացակայությունից հետո հասկանալի է նրա մարզավիճակը։ Գուսյակ Սայթակում է Գուսյակը, Գյագունցը տիրում է գնդակին, Բաջետ, նորից Բաջետը իր ոճով, երկու միավոր է վաստակում, Բեկերը կրակոտ նետում առաջ եւ վաստակում տուգանային երկու նետում, Գյագունցը հաղթեց կանոնները Բեկերի դեմ խաղում։ Ֆիման երկրորդ քառորդի մեկնարկում հաջողվեց կրճատել միավորների տարբերությունը մինչև 2-ի, բայց հիմա Բեկերը հնարավորություն ունի նորից այն մոծացնել 28-25 եւս 1 տուգանային նետում։ Նորից հաջող էր Բեկերը նետումը 29-25։ Գյագունց նորից անհաջող է Գյագունցի փոխանցումը, բայց դրանում չի կարելի մեղադրել միայն Գյագունցին, քանի որ թիմակիցները նույնպես չեն առաջարկում իրենց։ Բեկեր երկու միավոր, Քևին Բեկեր միավորների տարբերությունը նորից հասնում է 6-ի եւ Ֆիման առաջին timeout-ն է վերցնում, 1 րոպեանոց դաթար։ Նիկիտա Օսիտը ֆիմայի կազմում արդեն 5 ռիբաունդ է կատարել եւ վաստակել 13 միավոր։
Եվ մոտ է դաբլ-դաբլ գրանցելոն։ Իսկ Արթիկի կազմում ամնաարդյունավետը գործում են Ռիադ Ասադը 13 միավոր և Քևին Բեքերը 11 միավոր։ Արթիկի կազմում դաբլ-դաբլին ոչ ոք դեռ մոտիկ չէ։ Արթիկ Մանոլդիկի մարզիչը շատ էմոցիոնալ է բացատրում, թե ինչ պետք է անան իր թիմի բասկետբոլիստները։ Գյագոնց նորից պնտրում է թիմակիսեն Գյագոնցը և բոխանցումը այդքան է լավը չեր, բայց Օսիտը կարողաց ընդակին կանստանցինը, նորից Օսիտ նետում, անհաջող էր նետումը, Բեկերը տիրում է ռիբաունդի և նորից հրթիրային արագությամբ նետում գրոհի, Փաջեթին հաջողվեց կանգնեցնել նրան և Գյուսակը խախտեց կաունները։ Ինչ է կատարվում խաղը հրապարակում, գրքերը թեժանում են, խառնվում են նաև մարզիչները։ Ես չհասցրի նկատել, թե ինչ պատահեց, բայց ամեն ինչ կարծես թե հանդարտվում է։ Վերսկսում է անդիպումը, մրցավորները զգուշացրեցին բասկետբոլիստների, որ հաջորդ անգամ արդեն կպատժեն տեխնիկական նետումներով, Փաջեթ, այս անգամ Բրենդոն Փաջեթն է փորձում սկսել իր թիմի գրոհը, Օսիտ, տիրում է Օսիտը գնդակին, ներխուժում հրապարակ, լեյապ, անհաջող էր Օսիտի լեյապը, բայց Կոնստանտինովը պայքարած ողակի տակ և կարողացավ գնդակ հաստակել իր թիմի համար, ֆիման վերսկսում է խաղը, Օսիտ, Օսիտի երթական միավորը, 15 միավոր է արդեն գրանցում Նիկիտա Օսիտի իր հաշվին, Ասադ, Բեկեր, Գյագունցն է դիմավորում Բեկերին և նրան հաջողվում է խլել, Գյագունց, 2 միավոր, 31-29, ֆիման նորից մոտենում է Արթիկին և հերթական տայմաութը, այս ինգամ Արթիկն է պահանջում տայմաութ։
Վերսկսում է երկրորդ քառորդը, 7 րոպե դեռ կա երկրորդ քառորդի ավարտին։ Արման Հակոբյանն է Արթիկ Մանհոլդիկին կազմում վերադարձել խաղահրապարակ։ Ֆիման շարունակում է հանդես գալ նույն կազմով։ Խլում է Ֆիման գնդակը, Օսիտ հնարավորություն հաշիվը հավասարացրել, Օսիտը տարօրինակ լեյափ փորձեց եւ այն անհաջող էր։ Ստացվեց Ֆիմայի մոտ հավասարացնել խաղի հաշիվը եւ Բեկերը նորից նետվում է իր թիմի գրոհին։ Բեկեր կարգադրում է թիմակիցներին, թե ինչպես բացվեն։ 3 միավորանց է փորձում Բեկերը, այո, փորձեց միայնակ վճռել այս գրոհի ելքը, բայց անհաջող էր նետումը։ Արթիկը շարունակում է մնալ գնդակով, Ասադ, նորից Բեկեր, Գյագունցը դիմավորում է Բեկերին, այս անգամ չհաջողվեց Գյագունցին խլել եւ գեղեցիկ էր Բեկերի նետումը, բայց մրցավարները չեն հաշվում։ Այո, մրցավարները չեն գրանցում երկու միավորը, ոչ, գրանցում են 33-29, երկու միավորը գրանցված է Կոնստանտինով։ Գյագունց, անհաջող էր Գյագունցի նետումը, Ասադ, Բեկեր, Գյագունցը խլում է գնդակը եւ խախտում վաստակում, Ասադը խախտեց կանոնները Գյագունցի դեմ պայքարում։ Երրորդ խախտումն է Ռիադ Ասադի, հանդիպման դեռ կեսը չի անցել եւ Ասադը հասցրել է արդեն 3 անհատական խախտում վաստակել։ Բրենդեն, Օսիտ, Կոնստանտինով 3 միավորանոց, անհաջող էր Կոնստանտինովի նետումները, շարունակում են չստացվել։ Բեկեր 3 միավորանոցը չստացվեց Բեկերի, բայց Արման Հակոբյանը տիրեց ռիբաունդի, բայց շատ անհաջող խաղաց օղակի տակ։ Կոնստանտինով նորից չստացվեց Կոնստանտինովի նետումը, Վիննիկ, Արման Հակոբյան, ֆոլ, խախտում է Նիկիտա Օսիտը կանոնները եւ Արման Հակոբյանը 2 տուգանային նետում նետման հնարավորություն է ստանում։ Գրոպե երկրորդ քառորդի ավարտին, Գյագունց նրա դեմ ոչ ոք չի պայքարում, բայց Գյագունցի փոխանցումը նորից չի ստացվում, Վինիկը խլում է գնդակը, խախտում Վինիկի դեմ պայքարում, Բրենդեն Փաջատն է խախտել կանոնները եւ 2 միավոր նետում, 2 տուգանային նետում։ Ցավարները քննարկում են վերջին դրվակը եւ ինչ են արձանագրել։ Պաստորեն Արթիկը խաղը պետք է վերսկսի եզրագծից, ոչ թե դուգանային նետում կկատարի։ Արման Հակոբյան, լավ խաղաց Արման Հակոբյանը, տեղի երկրպագուների ամնասիրելի բասկետբոլիստը եւ իր թիմի ավագը։ Վիննիկ, Գուսյակ, 2 միավորանոց, անհաջող էր, բայց Գուսյակը նորից տիրում է գնդակին, փոխանցում
Երկու միավոր, արդյոք երկու միավոր է մասնակեց Arctic Man Holding-ը Սիվեն Վոտկինսը։ Հաջող նետում իրացրեց։ Նորից time out 38-29 Արտիկին հաջողվեց նորից առաջ անցնել, 9 միավորի առավելություն ունի արդեն դաշտի տերերը։ Նիկիտա Ոսիտը շարունակում է մնալ խաղի դեռևս ամենաարդյունավետ բասկետբոլիստը, նրա հաշվին 15 միավոր է եւ 5 ռիբաունդ։ Արտիկում շարունակում են 13 միավորներով մնալ Ռիադ Ասադը եւ Կևին Բեկերը։ Ասադը վերջին րոպեներին պայստանային նստարանն է անհատական խախտումների պատճառով, նրա հաշվին 3 անհատական խախտում կա։ Դաթարը մոտեցավ ավարտին եւ հիմա խաղը նորից կվերսկսվի։ Ֆիմա շարունակում է առանց փոխարինումների խաղալ։ Բրենդոն Փաջետ, Կոնստանտինով, Արման Հակոբյանն է դիմավորում Կոնստանտինովին, 2 միավոր առաջ։ Վերջապես Կոնստանտինովի մոտ ստացվեց նետումը, շատ հաջող խաղաց Անդրեյ Կոնստանտինովը եւ արդեն ժամանակն է, որպեսզի բարելավի իր խաղը Կոնստանտինովը։ Արման Հակոբյան, Վիննիկը 3 միավորանոց փորձեց, բայց այն անհաջող էր։ Գյագունց հասավ, Գյագունցը գնդակին, Կոնստանտինը ողակի տակ, Ռուդոլֆ Հարությունյան 3 միավորանոց, բայց չստացվեց Ռուդոլֆ Հարությունյանի նետումը։ Սիմեն Ոտկինսը խախտեց կաունները եւ Ֆիման խաղը կվերսկսի եզրագծից։ Կոնստանտինը հրապարակտուկանային հրապարակում ստանում է գնդակը, նորից Ռուդոլֆ Հարությունյանի երթական 3 միավորանոցը, նորից անաջող էր։ Ոտկինսը տիրում է ռիբաունդի եւ գնդակը հանձնում Բեկերին։ 38-31 3 րոպե առաջին կեսի ավարտին։ 40-31 Ստիվենսը ավելացրեց Բեկերի նետմանը։ Բրենդոն Փաջետ, Օսիտ 3 միավորանոց, ստացվեց Օսիտի նետումը։ Արման Հակոբյանը տիրեց ռիբաունդին եւ Արտիկ Մանհոլդինգը նետվում է գրոհի։ Բեկեր 2 պլյուս ստուգանք Գևին Բեկերի կատարմամբ, 42-31 եւ տուգանային նետման շնորհիվ առավելությունը կարող է հասնել նաեւ 12-ի։ Այո, ստացվեց Բեկերի նետումը, 43-31 Բրենդոն Փաջետ, խախտում Փաջետի դեմ պայքարում։ 2 տուգանային նետում գիրացնի Բրենդոն Փաջետը։ Փոփոխություն Ֆիմայի կազմում, Նիկիտա Ոսիտը իր տեղը խաղ հարաբերակում զիջում է կալ պակասին։ Անհաջող էր Բրենդոն Փաջետի առաջին նետումը։ Երկրորդ նետումը նույնպես չի ստացվում,
Բաջետի բեկեր 3 միավրանոց դիպուկ չէր բեկերին հետումը, բայց գնդակը դուրս եկավ եզրագծից և Արթիկ Մանհոլդինգը նորից տիրում է գնդակին, Ոտկինս, Արման Հակոբյան, Գուսյակ, դիպուկ չէր Գուսյակին հետումը, Գյագոնց, Հականցրեց Վիննիկը Գյագունցի դեմ խաղով, նորից կրքերը թեժանում են խաղահարապարակում, Բրենդեն Փաջետը և Վլադիսլավ Գուսյակը չհասկացան միմյանց, Մրցավարները փորձում են կրկնապատկերի միջոցով պարզել, թե ինչ կատարվեց խաղահարապարակում և նոր վերջնական որոշում կայացնել։ Անդրեյ Կոնստանտինովը օգտվեց դաթարից և իր ողջույնները փոխանցեց իր երկրպագուներին։ Սպասենք, թե ինչ կորոշեն մրցավարները։ Տեսնենք, թե ինչ որոշում կայացրին մրցավարները, տուգանային նետում, այո, տուգանային նետում, ա, տեխնիկական նետում Բրենդեն Փաջետի դեմ խաղում, մրցավարների վերջնական որոշումը դուր չի գալիս Արթիկցիներին, Փաջետը դիպուկ չէր առաջին տեխնիկական նետման ժամանակ, երկրորդը ստացվեց, երեք, ոչ, Ֆիման խաղը կշարունակի եզրագծից, 43-32, երկու րոպե, երկրորդ քառորդի ավարտին, Բաջետ, Գյագունց, լավ են պաշտպանվում Արթիկցիները, խախտում Կոնստանտինովի դեմ խաղում, Սիվեն Ոտկինսը հաղթեց ուղղակի տակ։ Չի ստացում Կոնստանտինովի առաջին նետումը, Ֆիմայի բասկետբոլիստները հաջող չեն իրացնում տուգանային նետումները, ինչը նաև ազդում է հաշվի վրա։ Այո, երկրորդը նույնպես չի ստացվում, Ոտկինսը տիրում է ռիբաունդի և
Արթիկը կորցնում է գնդակը։ Մրցավարը ցույց է տալիս, որ գնդակը Արթիկ Մանհոլդիգինն է։ Սյակ Կոնստանտինովը խլում է գնդակը, Բրենդեն Փաջետ։ Բլոկ շոթ իրականացրեց Սթիվեն Վոտկինսը Փաջետի դեմ խաղում, ալեյուպ Արթիկի կատարմամբ չստացվեց Արման Հակոբյանի մոտ, Գյագունց գեղեցիկ էր և Կոնստանտինովը գեղեցիկ կերպով պատասխանեց Արման Հակոբյանին և վաստակեց երկու միավոր 43-34, հիանալի խաղ է ընթանում, Ոտկինս, Գուսյակ, գնդակը ֆիմային է, 3 վարկյանոց գոտին, 3 վարկյանը չարաշահեց Վլադիսլա Գուսյակը տուգանային հրապարակում, Ֆիման հնարավորություն է ստանում նորից կրճատել հաշվի տարբերությունը, 1 րոպե 10 վարկյան երկրորդ քառորդի ավարտին, Գյագունց, Ռուդոլֆ Հարությունյան, 3, չի ստացվում Հարությունյանի մոտ այսօրվա նետումները, Բեկեր լավ փոխանցում էր, բայց Ոտկինսը դիպուկ չէր օղակի տակ, Գյագունց, Գյագունց, լեյապ, շեղ էր Գյագունցի նետումը, և գնդակը Արթիկ Մանհոլդինգինն է։ Ասատ, Ոտկինս, օպ, հաղթեց Ոտկինսը, շուավները և ավելորդ կայլ կատարեց, հետակով նորից վիմայի բասկետբոլիստներն են, Արթիկին ոչ մի կերպ չի աջողում մեծացնել իրենց առավելությունը, 25 վարկյան երկրորդ քառորդի ավարտին և Բրենդեն Փաջետը սպասում է վերջին վարկյաններին, Փաջետ ներխուժում է տուգանային հրապարակ, բայց բաց թողնում գնդակը ձեռքերից, Բեկերը նետվում է ակագրոհի, բայց ուժեղ էր փոխանցում Ասադի ուղությամբ, 6 վարկյան Ֆիման դեռևս ունի, Կոնստանտինով 2 վարկյան նետում, անհաջող էր, ավարտվեց առաջին կեսը, 43-34, Արթիկ Մանհոլդինգը հաղթում է ֆիմային, կհանդիպենք ընդմիջումից հետո։
Հայաստանի բասկետբոլի Ալիգան Վիվարը ընկերության եւ Վիսպորտի հետ համատեղ շարունակում է ձեր ուշադրության ներկայացնել Հայաստանի բասկետբոլի Ալիգայի առաջնության կանոնավոր առաջնության վերջին հանդիպումը, որտեղ Արտիկ Ման Հոլդինգը սեփական հարկի տակ ընդունել է ՖԻՄ-ին։ Առաջին կեսից հետո հայ շիվը 43-34 էր, բայց հենց երրորդ հարյուրի մեկնարկում Արտիկը այն դարձրեց 46-34, ինչին ՖԻՄ-ի առաջատար Բրենդոն Փաջետը պատասխանեց 3 միավորանոց նետումով 46-37։ Գրում է Արտիկ Ման Հոլդինգը։ Բեկեր 3 միավորանոց նետում, անջողեր, Փաջետը տիրում է ռիբաունդը եւ սուն թիմի գրոհը Կոնստանտինով անհաջող էր, շատ անհաջող էր Կոնստանտինովի նետումը։ Դեռևս չի ստացում Կոնստանտինովին առաջերս մարզավիճակ հավաքել եւ վատագույն բասկետբոլիստներից է այսօր խաղահրապարակում Կոնստանտինովը։ Նորից Անդրեյ Կոնստանտինովն է գնդակով, այս անգամ խախտում են կանոնները նրա նկատմամբ։ Երկու տուգանային նետում կիրացնի Անդրեյ Կոնստանտինովը։ Ութերորդ Արտիկի 8 համարի 4-րդ խախտումներ։ 4-րդ անհատական խախտումներ։ Եվ Արտիկի մարզիչները փոխարինում են պատրաստում, Վլադիսլավ Գյուսակը կփոխարինի Ռիադ Ասադին։ Կոնստանտինով նորից անհաջող էր Կոնստանտինովի նետումը։ Վիննիկ, Սիվեն Վոտկինս, ստացվեց Վոտկինսի նետումը, բայց երկրորդ փորձից Արման Ակորթյանը հաստեկեց անհրաժեշտ 2 միավորը։ Բրենդոն Փաջետ, Գյագունց, լեյապ Գյագունցի կատարմամբ նորից ստացվեց, դիպուկ չեր Գյագունցի նետումը, Բեկեր, բայց Բեկերը գնդակը խաղահրապարակում, Ասադ վաստակում է Ռիադ Ասադը, եւս 2 միավոր, եւ շարունակում է մնալ խաղահրապարակում անկախ 4 անհատական նետումներից։ Այստեղ ավելորդ քայլ նկատեցին մրցավարները Կոնստանտինովի խաղում։ Տեսնում եք ինչպես է Ռիադ Ասադը խնդրում, որ շարունակի խաղը, բայց դեռ շատ ժամանակ կա հանդիպման ավարտին, իսկ Ասադը 4 անհատական խախտում ունի եւ հաջորդ խախտման դեպքում այլևս չի կարողանա շարունակել հանդիպումը, այդ է նրա փոխարինման պատճառը։ Արման Հակոբյանը հերթական անձամբ հաջող է խաղում օղակի տակ, Արտիկը մեծացնում է առավելությունը 54-38, 16 միավորի առավելություն, Արտիկը գրանցում է 3-րդ հարթի մեկնարկում, Գյագոնց փոխանցում Նիկիտա Օսիտը, վաստակում է իր թիմի 43-րդ միավորը 54-40։ Բեկեր, Վիննիկ, 2 միավորանոց ստացվեց Վիննիկի նետումը, նորից Օսիտն է գնդակով, 3 միավորանոց անհաջող էր Օսիտի նետումը։ Ոտկինս ստացվեց, Ոտկինսը դանկ էր ցանկանում իրացնել, բայց ստացվեց, հակառակը հաղթեցին կանոնները նրա դեմ պայքարով։ Տեսնում եք ինչ եւ լսում եք ինչպես են Արտիկսի երկրպագունները աջակցում իրենց բասկետբոլիստին։ Փոխարինում ՖԻՄ-ի կազմում Գոր Գյագունցը ի տեղը խաղահրապարակում զիջում է Արտյոմ Բիչախչյանին։ Անաջող էր Ոտկինսի առաջին տուգանային նետումը։ <Ա-> 55-40,
15 միավորի առավելություն ունի Arctic Man Holding-ը 3-րդ հարորդի մեջտեղում։ Կոնստանտինով 3 միավորանոց, նորից շատ անհաջող էր Կոնստանտինովի նետումը, Վիննիկ։ Եվ Վիննիկը դիպուկ 2 միավորանոցով պատասխանում է Անդրեյ Կոնստանտինովի անհաջող խաղին և Արթիկի առավելությունը գնալով մեծանում է։ Կալպակաս սպահում է գնդակը Կոնստանտինով, հերթական 3-ը վերջապես Կոնստանտինովի 3 միավորանոցն հետումը դիպուկ է ստացվում։ 57-43 Արման Հակոբյան օղակի տակ, ստացվեց Հակոբյանի նետումը, երկրորդ փորձի ժամանակ կաուների խախտում, Բրենդոն Պաջետ օղակի տակ խախտեց Արման Հակոբյանի դեմ պայքարում խաղի կաունները, երկրորդ անհատական խախտումն էր Բրենդոն Պաջետի։ Ստացվեց Արման Հակոբյանի երկրորդ նետումը, Բրենդոն Պաջետ, Բիչախչյան, փոխանցում է Բիչախչյանը Նիկիտա Օսիտի և 2 միավոր, Օսիտը շարունակում է բարելավել իր ցուցանիշը, և Արտյոմ Բիչախչյանը իր հաշվին առաջին արդյունավետ փոխանցումն է գրանցում, Վիննիկ 3 միավորանոց, ստացվեց Բրենդոն Պաջետը խլեց Ոտկինսից գնդակը, Բիչախչյան, Կոնստանտինով, նորից անհաջող էր Կոնստանտինովի նետումը, Բեկեր, լավն էր Բեկերի փոխանցումը, Գուսյակ 2 միավոր, Բիչախչյան, Պաջետ, Նիկիտա Օսիտ, խախտում Օսիտի դեմ խաղում, Արման Հակոբյանը խախտեց կաունները և փոփոխություն ֆիմայի կազմում, Ռուդոլֆ Հարությունյանը փոխարինման է դուրս գալիս Անդրեյ Կոնստանտինովի փոխարեն, Բիչախչյանը խաղը կվերսկսի եզրային գծից, Պաջետ, ստացվեց Պաջետին շրջանցել Բեկերին, շատ լավ պաշտպանվեց Կևին Բեկերը, ինչը գնահատեցին Արտիկցի երկրորդ բակուները և վերևից մեկ ձեռքով Ստիվեն Ոտկինսը հիանալի դանք է իրացնում, ակտիվանում են Արտիկի երկրորդ բակուները, նրանք սպասում էին այսպիսի խաղեր, և տայմ-աութ, ֆիմայի մարզիչները տայմ-աութ ընջեցին, 62-45, 17 միավորի առավելություն ունի Arctic Man Holding-ը, ավարտված է 1 րոպեանոց դաթարը և հիման վերսկսում է հանդիպումը, դիվենց, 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 դիվենց,
ժամանակը աստիճանաբար քչանում է, իսկ Արթիկ Մանհոլդինգի առավելությունը մեծանում։ Միջախչյան բաջետ 300 ounce-ը փորձում բրենդը, բաջետը անհաջող։ Նորից բաջետն է գնդակով և կորցնում է գնդակը բրենդը, բաջետը գուսյակ, պահում է գնդակը Վլադիսլավ Գուսյակը, ներխուժվում է տուգանային հրապարակ, փոխանցումների շարք և Վինիկի վերջին փոխանցումը անհաջող ստացվեց։ Բաջետ Նիկիտա Օսիդ 300-անոց դիպուկ չէր, Արման Հակոբյանը հերթական ռիբաունդին է տիրում և գնդական զնում Քևին Բեքերին։ Գուսյակ երկու պլյուս մեկ, հաջող խաղաց Վլադիսլավ Գուսյակը, երկու միավոր հետ ևս մեկ տուգանային նետոն վաստակեց։ Գուսյակ հաջող էր տուգանային նետոնը, 65-45, միավորների տարբերությունը հասավ 20-ի։ Բաջետ Օսիտն է ներխուժում տուգանային հրապարակ և հաջող լեյափ Օսիտի կատարմամբ։ Ֆիմայի կազմում լավագույնն է այսօր Նիկիտա Օսիտը։ Բեկեր Ֆիման նետվում է հակագրոհի, Ռուդոլֆ Հարությունյան երկու միավոր, 65-49, Ֆիման շատ արագ 4 միավոր ետ բերեց, Վիննիկ, հիանալի է խաղում, Վիննիկը բաջետը չկարողացավ պաշտպանվել նրա դեմ, Օսիտ, երկու միավորը չստացվեց այս անգամ Նիկիտա Օսիտի խախտում։ Խախտում Արթիկ Մանհոլդինգի օգտին։ Արտյոմ Միջախչյանը խախտեց կանոնները բեկերի հետ պայքարում։ Ոտկինս, բեկեր և փորձած բլոկ շոտ իրականացնել Միջախչյանը, բայց խախտեց հերթական անգամ կաունները բեկերի դեմ խաղում, երկու տուգանային նետում կիրացնի Քևին Բեքերը։ Անդրեյ Կոնստանտինովն է պատրաստում վերադառնալ խաղահրապարակ Արտյոմ Միջախչյանի փոխարեն։ Հաջող էր բեկերի առաջին տուգանային նետումը։ Երկրորդը նույնպես և 20 միավորի տարբերությունը նորից վերակագնում Արթիկ Մանհոլդինգը, երկու րոպե երրորդ քառորդի ավարտին, Կոնստանտինով կալպակաս 3 միավորանոց չստացվեց և գնդակը Օսիտից դուրս է գալիս սահմաններից, բեկեր, Գուսյակը 3 միավորանոց է փորձում և հաջող էր, 72-49, մեծանում է անդադար Արթիկ Մանհոլդինգի առավելությունը, Կոնստանտինով հերթական անհաջող 3 միավորանոց Անդրեյ Կոնստանտինովի կատարմամբ։ Արման Հակոբյան
Բեքեր դիպուկ չէր Բեքերի նետումը, Գուսյակը խախտեց գաունները և թույլ տվեց բաջետին փոխանցում կատարել։ Երրորդ անհատական խախտումն էր Վլադիսլավ Գուսյակի, իսկ այդ ժամանակ Բրենդոն Փաջետը իր տեղը զիջեց Գորգիագունցին, Նիկիտաոսի փոխանցում Կոնստանտինով, նորից չեն կարողանում միավոր վաստակել ՖԻՄ-ի բասկետբոլիստները, Բեքեր հարձակում խախտում հարձակվելիս, լավ պաշտպանվեց Գորգիագունցը և ստիպեց Քևին Բեքերին խախտել կանոնները, թիմերը արդեն 4 խախտում ունեն, 4-սական թիմային խախտում և 1 րոպե երրորդ քառորդի ավարտին, Գյագունց գեղեցիկ շրջանցում է Բեքերին, ոչ, հաշվում են միավորը, իհարկե գեղեցիկ էր Ոտկինսի բլոկ շոտը, բայց միավորները հաշվում են, գոլթենդիկ կոչվող կանոնով, 72-51, Վինիկ, գեղեցիկ խաղաց Գորգիագունցը նախորդ դրվագում, Ոտկինց, հերթական դանքը Ոտկինսի կատարմամբ և տուգանային, անհատական տուգանային նետում, Ոտկինսը նորից արթնացնում է արթիկցի երկրպագուներին, մի ժամանակ իր թիմի առավելությունը հասնելով 23-ի, ևս մեկով ավելացնելու հնարավորությամբ, 75-51, Օսիտ, Կոնստանտինով, Գյագունց, հերթական լեյափը Գյագունցի կատարմամբ, այս անգամ դիպուկ չէր Գյագունցը, Վինիկ, լավ փոխանցում է, շատ եղեցիկ գրով Արտիկ Մանոլդինգի կատարմամբ, ամեն ինչ ավելի լավ է ստացվում Արտիկ Մանոլդինգի խաղում, հակառակը ՖԻՄ-ի կատարմամբ, 5 վարկյան Բեքերը նետվում է գրոհի, փոխանցում այն կասեցնում են Նիկիտաոսիտը, և Արտիկ Մանհոլդինգը 2.3 վարկյան ունի գրոհը ավարտելու համար, փոխանցում և 3 միավորանոց, շաղեր նետումը, ավարտված է երրորդ քառորդը, 77-51, Արտիկ Մանհոլդինգի առավելությունը հասավ 26-ի, խաղի հաղթողի վերաբերյալ կասկածներ գրեթե չեն մնում, դժվար թե ՖԻՄ-ին հաջողվի վերականգնել 26 միավորի տարբերությունը, սակայն 4-րդ քառորդը լավ հնարավորություն կարող է դառնալ պլեյ-օֆից առաջ ինչ-որ նոր փորձարկումներ կատարելու համար, տեսնենք ինչ է ՖԻՄ-ն պատրաստում 4-րդ քառորդի համար, խաղի ամնարդյունավետ բասկետբոլիստը Քևին Բեքերն է դեռևս, նրա հաշվին 23 միավոր է, իսկ ՖԻՄ-ի կազմում ամնարդյունավետը շարունակում է մնալ Նիկիտաոսիտը, որը նաև 6 ռիբաունդ է կատարել և միայն 1 արդյունավետ փոխանցում, վերադառնում են թիմերը խաղահարապարակ, Գյագունց, Օսիտ 3 միավորանոց, նորից դիպուկ չեր, Ասատ վերադարձել է Ռիադ Ասատը խաղահրապարակ, Վլադիսլավ Գյուսյակի փոխարեն, հիշեցնենք, որ Ռիադ Ասատը 4 անհատական խախտում ունի, Բեքեր,
Գյագունցը պաշտպանվում է Բեկերի դեմ, հերթական հաջող խաղը Բեկեր Ոտկինս Ռիքի, Բեկերի 4-րդ արդյունավետ փոխանցումներ, Վիննիկ փոխանցում Բեկերին, Ասադ գեղեցիկ կերիատ Ասադի նետունը, 81-51, 30 միավոր արդեն Արթիկը հաղթում է, և երկրպագունները վայլում են իրենց թիմի հաղթանակը, փոփոխություն է պատրաստում կատարել Ֆիման, Մելիք Դավեյանը դուրս կգա խաղահրապարակ, Ստամիսլաս Կալպակասի փոխարեն, իսկ Անդրեյ Կոնստանտինովը իր տեղը զիջեց Բրենդեն Փաջետին, անհաջող է Ռուդոլֆ Հարությունյանի առաջին տուգանային նետումը, երկրորդը ստացվեց, 81-52, Արման Հակոբյան, 3 միավորանց է փորձում Արման Հակոբյանը, բայց Նիկիտա ուստը խանգարում է նրան բլոկ շոտով, բայց Ֆիմայի հակագրոհը չի ստացում, Օսիտը հատեց եզրագիծը, օղակի տակ, չի ստացում Ֆիմայի խաղը, հաշիվը նույնպես թույլ չի տալիս լավ տրամադրվել, փոխարենը Ստիվեն Ոտկինսը շատ լավ երկրորդ խաղակեսը անցկացնում, գեղեցիկ դանկերով և միավորներով, Գյագունց 3 միավորանցը շատ անհաջող էր, որը արդյունավետ փոխանցում ստացվեց, Բեկեր խաղթում հարցակվելիս, Ռիադ Ասադի 5-րդ անհատակ խաղթումներ, ոչ, Ստիվեն Ոտկինսներ խաղթում կահունները, 3-րդ անհատակ խաղթումներ, և նա փոխարինվեց, Վլադիսլավ Գյուսակը դուրս է գալիս խաղահրապարակ նրա փոխարեն, Գնդակով Գոր Գյագունցն է, 3 միավրանոց, ստացվեց Գյագունցին նետումը, բայց Մելիք Դավեյանի և Բրենդեն Փաջետի ջանքերով Ֆիման վաստակեց 2 միավոր, Վիննիկ, երեք միավորանոց նետում, Վիննիկի նետումները նույնպես չեն ստացվում այսօր, քիչ են 3 միավորանոցները այսօրվա մեր խաղում, և Ռիադ Ասադը վաստակեց իր 5-րդ անհատական խաղթումը, և ստիպված է լքել խաղահրապարակը, Ստիվեն Ոտկինսը նրա փոխարեն կշարունակի խաղը, Ռուդոլֆ Հարությունյանն է պատրաստում տուգանային նետումները իրացնել, Արթիկ երկրպագունները ամեն գնով փորձում են խանգարել նրան, ինչը հաջողում է նրանց մոտ, այո, Հարությունյանը վրիպում է նաև երկրորդ տուգանային նետումը, Արման Հակոբյանը գնդակով քիչ էր մնում վնասել միավոր գրանցող աշխատակիցներին, բայց ամեն ինչ բարի աջող ավարտվեց, Գյագունց, Ռուդոլֆ Հարությունյան, ստացվեց Հարությունյանի նետումը, 83-58, ամեն դեպքում Ֆիման պայքարում է, Բեկեր, ստացվեց, այո, Բեկերը հիանալի խաղաց,
Գեղեցիկ է շրջանցում Գյագունցը Գյուսակին, ներխուժում խաղարապարակ, բայց տուգանային հրապարակ, բայց Արման Հակոբյանը կանգնեցնում է նրան, Օսիտ, փոխանցում Հարությունյան, երկու միավորանց շատ անհաջող նետում, Վիննիկ, խապեց Բաջետին, Վիննիկը և երկու միավոր, լավ խաղաց Անդրեյ Վիննիկը, Բաջետ, Գյագունց, երեք միավրանոց նետում ստացվեց, Գյագունցի նետումը վերջապես ստացվեց, 87-61, Ոտկինս, Բեյկեր, ներխուժում է Բեյկեր հրապարակ և ստիպում խախտել կանոնները իր նկատմամբ, փոխարինում ֆիմայի կազմում, Ռուդոլֆ Հարությունյանին փոխարինում է Անդրեյ Կոնստանտինովը, Բեյկեր, ստացվեց Բեյկերի առաջին տուգանային նետումը, երկրորդը հաջող էր, 26-րդ միավորը Քևին Բեյքերի, 5 ռեբաունդ և 4 ասիստ նաև ունի Քևին Բեյքերը, Արման Հակոբյանը տիրում է ռեբաունդին, Գուսյակ, Վիննիկ, 3 միավորանոց նետում, նորից ստացվեց Վիննիկի նետումը, Գյուսյակ, հերթական ոչ դիպուկ նետումը և Վլադիսլավ Գյուսյակը խախտում է կանոնները, թայմ աուտը պահանջում Արթիկ Մանհոլդինգի գլխավոր մարզիչը, Գյուսյակի 4-րդ անհատական խախտումներ, բայց հաշիվը և խաղին մնացած ժամանակը անհանգստանալու կարիք չեն տալիս, 88-61, 27 միավորի առավելություն ունի Արտիկ Մանհոլդինգը, իսկ հանդիպան ավարտին ընդամենը 5 րոպե է մնում, ինչպես արդեն նշել եմ, պլեյ-օֆի քառորդ եզրափակիչում այս թիմերը կհանդիպեն իրար դեմ և այսօր հաղթանակի դեպքում Արտիկ Մանհոլդինգը կհավասարացնի ընդհանուր հաշիվը պլեյ-օֆում 1-1, և կիսաեզրափակիչ դուրս գալու համար թիմերին հանրաժեշտ կլինի ևս 2 հաղթանակ տոնել, քանի որ ինչպես արդեն նշել եմ, հաջորդ փուլ անցնելու համար 3 հաղթանակ է հարկավոր, մրցաշարի առաջատարները Արագածը և Ուրարտու Վիվարոն, որոնք զբաղեցնում են համապատասխանաբար առաջին և երկրորդ հորիզոնականները, իրենց մրցակիցներին կսպասեն կիսաեզրափակիչ փուլում, ՖԻՄԱ-ի և Արթիկ Մանհոլդինգ և Էրեբունի Արցախ զույգերի հաղթողները կմրցեն նրանց դեմ, Վիննիկ 3 միավորանոց, ստացվեց վերջապես Վիննիկի 3 միավորանոցը և 30 միավորի առավելությունը նորից վերականգնված է, Գյագունցի հերթական անհաջող փորձը, ինչի արդյունքում գնդակը նորից Արթիկ Մանհոլդինգի ձեռքերումը, Բեյկեր, դիպուկ չէր Բեյկերի այս անգամ նետումը, լավ փոխանցում Մելիք Դավեյանի կողմից, և Նիկիտա Օսիտը հերթական 2 միավորն է վաստակում, 25-րդ միավորն էր Նիկիտա Օսիտի,
Եվ նա իր թիմի ամենաարդյունավետ բասկետբոլիստն է։ Իսկ խաղից զիջում է միայն Ալիսոն Բեյքերին, որի աշվին 29 միավոր, 26 միավոր կա Քևին Բեյքերի աշվին։ Ֆիմայի կազմում խաղահրապարակ է պատրաստում դուրս գալ Կարեն Ղազարյանը։ Փորձում է, այո, փորձում է Վագն Հարությունյանը նոր բաներ պլեյոֆին պատրաստվելու համար։ Գորգիագոնցին կփոխարինի Կարեն Ղազարյանը, մինչդեռ Ստիվեն Ոտկինսը տուգանային նետման իրավունք ունի։ Հաջող էր Ոտկինսի առաջին նետումը։ Երկրորդը նույնպես 93-65, 3 րոպե 40 վայրկյան, խաղի ավարտին Կարեն Ղազարյանը գնդակով է Կոնստանտինով։ Շատ անհաջող է Կոնստանտինովը խաղում այսօր։ Եվ փոխարինում է պահանջում։ Ղազարյան, Կոնստանտինով 3, ստացվեց Կոնստանտինովի նետումը։ Ֆիման արդեն գրեթե ոչ էլ պաշտպանվում է և մարզիչները թայմաուտ են պահանջում 3 րոպե խաղի ավարտին։ 32 միավորի առավելություն ունի Արթիկման Հոլդինգը։ Երկրպագուները արդեն տոնում են իրենց թիմի հաղթանակը։ Եթե Նիկիտաոսի հասցնի 3 րոպե ընթացքում 2 ռիբաունդ կատարել, ապա գրանցի խաղի միակ դաբլ-դաբլը, նա ամենամոտն է այդ արդյունքին, 25 միավոր և 8 ռիբաունդ ունի իր հաշվին Նիկիտաոսի տը։ Լավ խաղ անցկացրած Օսի տը իր նախկին թիմի դեմ, համեմատած ամբողջ ֆիմայի, որի խաղը ստացվեց այսօր։ Ղազարյանը շրջանցում է 2 բարձրահասակ մրցակիցներին, փոխանցում է կատարում, բայց Հարությունյանի 3 միավորանոցը նորից դիպուկ չէր։ Գուսյակ, 2 միավորանոց և 99-65։ Պաջետի 3 միավորանոցը նույնպես չի ստացվում։ Ինչին պատասխանում են արդիկցիները հերթական 2 միավորով և հատում 100-ի սահմանը 101-65, Ֆիման արդեն անզոր է կարծես։ Արթիկման Հոլդինգը նույնպես փորձարկումներ է կատարում, խաղահրապարակ են դուրս գալիս երիտասարդ բասկետբոլիստներ Սամվել Սերոփյանը և Արտավազդ Սերոփյանը։ Վիննիկը և Բեկերը զիջում են իրենց տեղը երիտասարդներին։ Արթիկսի երկրպագները շատ ջերմ են դիմավորում իրենց սաներին։ 2 րոպե խաղի ավարտին։ Դավեյան, Ռուդոլֆ Հարությունյան, 3 միավրանոց, հերթական անհաջող նետումը և գնդակը Արթիկման Հոլդինգինն է։ Փոփոխություն նաև ֆիմայի կազմում։ Կալպակասին խաղահրապարակ է դուրս գալիս Օսիտի փոխարեն։ Սամվել Սերոփյանն է գնդակով, թույլ են տալիս նրան ցուցադրել իր ուժերը։
երիտասարդ բասկետբոլիստները 2 րոպե ժամանակ ունեն եւ արդյունավետ փոխանցում է կատարում Սամվել Սերոփյանը 103-66 40-ի արդեն հասնում միավորների տարբերությունը Այո, կանոնավոր առաջնության վերջին խաղում կարծես ընդհանուր առաջնության ամենախոշոր հաշիվն է գրանցվում այսօր, եթե ես չեմ սխալվում։ Այս խաղով ավարտվում է Ալիգայի կանոնավոր առաջնությունը եւ դաթարից հետո այն վերքս կվերսկսվի արդեն պլեյ-օֆով, պլեյ-օֆի 4-րդ եզրափակիչի խաղերով։ Սերոփյանը 3 միավորանոց է փորձում, բայց չստացվեց, Արթիկը շարունակում է մնալ գնդակով։ Հերթական փորձը, անաջող էր նետումը Սերոփյանի, բայց Ոտկինսը ավելացնում է այն։ 105-66, 39 միավորի առավելություն ունի Արթիկ Մանհոլդինգը, տեսնում եք ինչպես են պայքարում երիտասարդ բասկետբոլիստները եւ խլում են գնդակը իրենց թիմի համար Սերոփյան, նորից ստացվեց Սերոփյանի նետումը, խախտեց գաունները Սամվել Սերոփյանը։ Այսօրվա հաղթանակը տոն է դառնում արդեն արթիկցիների համար։ Ոչինչ չի ստացվում ֆիմայի խաղացողների մոտ, նրանք կարծես խաղը պարտավել են արդեն 3-րդ քառորդից հետո կամ 3-րդ քառորդի ընթացքում։ Ղազարյան Փաջետ կանգնում է Բրենդեն Փաջետը, հերար 3 միավորանոց է փորձում, անհաջող էր։ Վերջին գրողը կիրականացնի Արթիկ Մանհոլդի, գնդակով նորից երիտասարդ Սամվել Սերոփյանն է, 24 վարկյան, 3 միավորանոց փորձեց Սերոփյանը, անհաջող էր, բայց Ոտկինսը նորից ավելացրեց այն, ու վաստակ ու միավորների առավելությունը հասցրեց 40-ի։ Հինգ վարկյան խաղի ավարտին եւ Սերոփյանը վերջին վարկյանին վաստակում է 2 առաջին, այդքան սպասված միավորները, եւ Արթիկ Մանհոլդինգը տոնում է այդ հաղթանակը։ Ավարտված է Ալիգայի կանոնավոր առաջնությունը, կհանդիպենք արդեն պլեյ-օֆում։ Ձեզ հետ է Վահե Ոսկանյանը, հաջողություն։